Պատմության ամենաշրջադարձային պահերից մեկը նախագահ-սարգսյանն իր ուղերձում այսպես կոչեց Արցախյան իրադարձությունները։ Պարտադրված պատերազմի պարտությունը զուգահեռ Արմեն Սարգսյանը նկատեց, պարտվել ենք նաև դիվանագիտական և միջազգային հանրային հարթակներում։ Կարելի է պարտվել ճակատամարտը, բայց անթույլատրելի է պարտվել որպես ազգ։ Ի վերջո խոսված է հայի ոգին աշխարհի ցանկացած անկյունում։ Եվ այսօր մեր երկիրն այլևս այն երկիրը չէ, որ ունեինք սեպտեմբերի 26-ին, և նույնիսկ այն չէ, ինչ ունեինք նոյեմբերի 8-ին։ Եվ մենք չենք կարող անտեսել այս իրականությունը և շարունակել ապրել սովորական կյանքով։ Ստապ գնահատելով իրավիճակը, դասեր քաղել արած սխալներից, վիրավոր Արցախն ու ալեկոծված հանրությունը, տնտեսական ու սոցիալական խնդիրները նախագահ կոչեց մարդասիրական աղետ։ Քաղաքական խորհրդակցություններից, հանդիպումներից ու հեռախոսազրույցներից հետո նախագահ հայտնում է իր եզրահանգումը։ Վարչապետի հրաժարական նախուսափելի է։ Բացարձակ մեծամասնությունը համակարծիք են մեկ հարցում՝ սահմանադրության համապատասխան վարչապետի հրաժարականը կամ պաշտոնավարման դադարեցումը և արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Չնայած պատերազմն ավարտվեց, բայց փորձությունների շրջանը նոր է սկսվում, ըստ նախագահի, սա նշանակում է, որ հատկապես քաղաքական գործիչները և պետական պաշտոնյաները պետք է դրսևորեն բարձր պատասխանատվություն և զսպվածություն։ Այս ֆոնին նախագահը դիմում է նաև իրավապահներին, չշեղվել օրենքից ու օրինականությունից։ Ակնհայտ է, որ երկիրը ցնցումներից զերծ պահելու համար ի վերջո անխուսափելի է լինելու ազգային ժողովի արտահերտ ընտրությունները։ Նախագահը պահանջում է, որ կառավարությունն ու իշխող քաղաքական ուժը օբյեկտիվ գնահատեն սեփական ներուժը, սեղմ ժամկետում ճանապարհային քարտեզ ներկայացնեն։ Այս ամենի արդյունքում պետք է լինեն ազգային ժողովի արտահերտ ընտրություններ, մինչև այդ կառավարումը կհանձնվի բարձր որակավորում ունեցող ազգային համաձայնության կառավարությանը։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։